Մի խոսք եմ ուզում կարդալ ձեզ համար։ Իհարկե մենք պետք է ավելի աճենք, քան մինչև այսօր, որ ձեռք ենք բերել։ Ուրեմն մենք լսել եք, որ ասում է արթուն կացեք, ասենք արթուն կենալը վերաբերում է խոսքս հոգևոր վիճակին, արթուն կենալ մտքով, արթուն կենալ զանազանությամբ, արթուն կենալ հոգևոր հարցերում։ Մի հարց տամ ձեզ ու անցնենք առաջ, հետո ես բացատրության ժամանակ, որ խոսենք, արդեն այս հարցը պարզ կլինի։ Ծննդոց 6-րդ գլխում խոսում է մարդկանց ապականվելու մասին, որ շեղվեցին, անօրնություն արին, նրանց միտքի գիշեր և ցերեկ չար էր, գաղափարներ, ասում են, նրանց չար էին 5-րդ խոսքում ասում է։ Վեցում էլ ասում են, ժամանակ Տերը զղջաց, որ երկրի վրա մարդ ստեղծեց, և իր սրտի մեջ տրտմեց, մինչ անգամ ասես ջնջեմ բոլորին, բայց Նոին գտա, որ արդար էր։ Ինչ է նշանակում Աստված զղջաց։ Աստված զղջաց։ Այսինքն, գիտեք ոնց, որոշ մարդիկ այսպես են հասկանում, կարծես թե Աստված մտածում է սխալ գործ է արել, զղջացի, որ ես բան արեցի, ընդհանրապես այդպես են հասկանում, մարդիկ երբ են զղջում, երբ որ սխալվում են, հա, ընդհանրապես երևույթը այդպես է, բայց էլ ինչ հարցերում է զղջում։ Ափսոսում ես, ապրես, քուրիկ ասեց, երբ որ ափսոսում ես, ասենք այս ափսոսանքն է զղջալ, ինչ մի գործ ես անում, տեսնում ես, որ օրինակ պատկերացրեք ձեր երեխաների համար գործ եք արել, մեծ գործ եք արել, մեկ էլ տեսնում ես, այդ երեխաները չեն գնահատում, կամ թողնում են այդ քո գործը, չարչանքը, տունը, տեղը, ըստ իրենց ցանկությունը ես ուզած տեղերն են գնում, դու ափսոսում ես, զղջում ես, որ այդ տունը շինել ես, բայց սա չի նշանակում, որ սխալվել ես, ափսոսում ես, ոչ թե համարում ես քեզ սխալված, պարտված, կարծես, չէ։ Տերը հիշում եք իր խոսքերում, ասում է, ես այգի տնկեցի, չէ, խաղող դրեցի և սպասում է, որ խաղող տա ազող տվեց։ Սա չի նշանակում էլի արարչի սխալը, կամ Տերը այդտեղ իրեն է ներկայացնում Աստված, որպես ասում է, ես այգին տնկեցի, սպասեցի խաղողի, բայց ազող տվեցին։ Ասենք հաճախակի մարդը ուզում է մարդը ինքն իրեն տեսնել որպես մի անհոգի երևույթ, կամ գործիք, կամ արարած անհոգի, բայց Տերը մեզ հոգի է տվել, հոգու հետ կապված կամք է տվել, որ մենք մեր կամքը գործի դնենք, այնպես չի, որ ինչ որ կատարվում է, Աստծո ուզածն է, որտև շատ կամքի Տեր անձնավորություններ կան, այոնան կարող են իրենց կամքը դրսևորել, և սա լինի հանկարծ Աստծուն հակառակ, Աստծուն, ասենք Աստծո ուզածը չլինի, Աստծուն դուր չգա։ Ուրեմն Տերը թագավորություն ստեղծեց Իսրայելի համար, մինչև թագավոր լինելը դատավորներն էին կառավարում, հետո Սամվել Մարգարեն վերջին դատավորը եղավ, և ժողովուրդը թագավոր պահանջեցին, Աստված մի թագավոր ընտրեց, և այդ թագավորի համար Աստված ինքը վկայեց, պատմությունը երկար է, չեմ ուզում բոլորը կարդալ, և հիշում եք, որ հայտնությամբ Սամվել Մարգարեն ընտրեց Սավուղին, և անգամ գոված, ասես տեսեք Տերը ինչպիսի մեկին է ձեզ համար թագավոր դրել։ Սակայն երբ որ Սամվելը անհավատություն արեց, ներեք Սավուղը անհավատություն արեց, պատերազմի առաջ էր կանգնած,
İnen tadvas çer, inen orinakan çer, bu linke zohmorti. Asinken kareli asıl Samuel'le aynısı markare, markareyle aynısı parke bunir. Bu te markar yanım er, yev te asıl kanakan iş bu zarrayıcın er anım. Zoh inke petke morter. Բայց մենք չէ, ասում եմ, որ Սամվելը թեկուզ հուշացավ, դրանով Սամվելը չարդարացավ Աստծո մոտ, թեկուզ հուշացավ, ասում է, և զոհը հենց մորթելուց հետո անմիջապես Սամվելը երևաց, և Սամվելն ասեց Սամվելին, ասում է, դու հիմարություն արիր, չպահեցիր քո Տեր Աստծո պատվիրանքը, որ նա քեզ պատվիրել էր, որտեղ հիմա Տերը քո թագավորությունը Իսրայելի վրա մինչև հավիտյան կհաստատեր, բայց հիմա քո թագավորությունը հաստատ չի լինելու։ Տերն իր համար, իր սրտի համար մի մարդ է ուզում, որ իրեն իշխան նշանակե իր ժողովրդի վրա, որտեղ դու չպահեցիր, ինչ որ Տերը քեզ պատվիրել էր։ Ուշացում դա երկու անգամ է Սավուղը կոպից սխալանում է գործում, մի անգամ այս զոհն է անում, երկրորդ անգամ արդեն գիտեք, որ ամաղեկին պետք է ջնջեր, թագավորին աստվածնաման էր տվել, որ սպանի, նա բերեց։ Եվ այդ պահից էլ մի քիչ կկարդամ, այսինքն որոշացում դարձնենք, առաջին անգամ, երբ որ նա մեղանչեց, Տերը թագավորությունը նրանից չվերցրեց, թողեց երկրի վրա թագավորի, բայց հավիտենական թագավորությունից նա զրկվեց, այսինքն Հավիտյան այն իմաստով ոնց որ Դավիթի թագավորությունը հենց Տերը հետո օրինակ է բերում Դավիթից հետո իր տղան, թորը, ծորը, ծորի ծորը եւ վերջում էլ հավիտյանական թագավորություն Քրիստոսը։ Եթե Սավուղը ուղիղ մնար, տիրոջ համար տարբերություն չկար, Դավիթի ցեղից կլներ Քրիստոսը, թե Սավուղի ցեղից կլներ։ Համենայն դեպս հենց Հավանական է, որ հենց Սավուղի ցեղից կներ Քրիստոսը։ Բայց ինքը չպահեց, որտեղ ասում է Հավիտյանն էր Տերը որոշել քո թագավորությունը պահի։ Բայց ինչ կատարվեց, այսինքն ինչ կատարվեց։ Տերը զղջաց, Տերը փոխեց ծրագիրը։ Եվ սա չի նշանակում տիրոջ տկարությունը կամ տիրոջ ամենագետ չլինելը, այլ Տերը ուրիշ ճանապարով իր ծրագիրը առաջ կտաներ, տարավ էլ, Դավիթով տարավ, կան ասենք քննադատներ, որ գիրքը չեն կարդում, անգամ գրքեր են կազմում, հատվածներ են պոկում, ուզում են աստվածաշնչի վրա բից գցել և ասում են, տեսեք, աստված սխալվեց, սխալվեց, ես ինչ թագավոր դրեց, մեկին, որը հավատարիմ չմնաց, բայց հետաքրքիր այս գաղտնիքը, ահա, որ դու քո աչքին փոքր էիր երևում, Աստված քեզ մեծացրեց, դու ամենախոնարհն էիր, և Աստված ամենաբարձր տեղում դրեց քեզ, հիմա մարդիկ կան, ոգևոր ես գիտեմ, գիտեք ոնց, թեկուս բարձր ծառայության մեջ են, տիրոջ առաջ ժողովրդի մեջ, ասինքն տիրոջ ժողովրդի մեջ, հոգևոր ծառայության մեջ, բայց եթե որ իրեն խոսցնում ես, ինքը իր վրա ընդհանրապես վստահություն չունի, իր աչքին շատ փոքր է երևում, անգամ կարելի ասել, եթե Աստծո հավատքը հանես, շատ վախկոտ է, վախկոտ, ձեզ բոլորիցդ ավելի, ինչքան որ դու ձեր մեջ վախկոտներ կան, ամենավախկոտից վախկոտա։ Ուղղակի տիրոջը հավատալով, ինքը վստահելով համարձակությունը ստանում, ապավինությունը ձեռք բերում, որ Տերը ինձ կպահի, ինձ չի թողի, ես չեմ կորի։ Բայց նա պաշտոնին, ասենց ասած, ծառայությանը տիրոջ առջև և նրա Այդ վիճակին կարծեսի չի համընկնում երխի, այս մեծ բարձր ծառայության վրա եղող այսենց տկար պետք է լինի, այսինքն ընդհանրապես իրա վրա վստահություն չունի։ Հենց այդ է պատճառը, որ Տերը բարձրացնում է։
Սավուղը հենց տենց էր։ Սավուղը խոնար էր, բարձացավ։ Ինքը հպարտացավ, ցածրացավ։ Այսինքն մենք չենք կարող ասել անձով չափել Աստծուն, պատկերացնու՞մ եք, մարդկանցով չենք կարող չափել Աստծուն, իրավիճակներով կարող ենք չափել Աստծուն։ Աստված միշտ խոնարհին է բարձրացնում։ Երբ որ Մարիամը, չէ՞, Մարգարյանում էր Տեր Հիսուսի մայրը, ինչ ասեց, ասեց, Տերը իր աղախնու խոնարհությանը մտիկ տվեց։ Շատեր կարող ասեն, ինչու՞, շատ կույսեր կան, ինչու՞ էց Մարիամը, նա ամենախոնարհ աղջիկն էր։ Դրանից հետո Տերը իր աղախնու խոնարհությանը մտիկ տվեց, ուշացում դարձրեց։ Երբ որ Կարդացի ծնդոցում, մարդիկ կեղտոտություն արին, այո, Տերը զղջաց։ Այսինքն տիրոջ օրհնությունը չի կա, այն օրհնությունը զղջալ ինչ է, Տերը փոխեց ծրագիրը, այն որ որոշել են նրանց համար, որ նրանք ապրեն, բայց այդտեղ ասում է, Աստված որոշեց նրանց սպանի, մերցնի, ասես ջրեղեղ եմ անելու, կործանելու եմ, մարդ չմնա երկրի վրա, այսինքն մեղքի համար կա մահ, իսպար վերացում, արդարության համար կա կյանք։ Այդտեղ այդ իրավիճակներին մենք պետք է նայենք, ոչ թե այս մարդու երեսին նայենք, որ այս մարդուն ասել էր, ես քեզ կբարձրացնեմ, բայց հետո ինչի ցածրացրեց։ Շատ են ասում։ Եվ երբ որ ես ասին, մենք արթուն լինենք ամեն վարկյան, բայց ուզում եմ Եզեկիելի մարգարեությունից էլ մի հատված կարդալ, հետո կան նոր կտակարան ինչ-որ հատվածի վրա, ուրեմն Եզեկիելի 33-ի 17-ից եմ կարդում, ասում է, «Եվ քո ժողովրդի որդիք կասեն, տիրոջ ճանապարհը ուղիղ չէ»։ Մարդիկ ասեն, տիրոջ Իսրայելի որդիք, Եզեկիելի ժողովրդի որդիք իսրայելցիներն էին, բայց իրենց ճանապարհը ուղիղ չէ, Տեր ասում է, ոչ թե իմ։ Եվ բացառում, ինչու են նրանք ասում այդպես, չէ՞ որ Տերը մեզ խոստացել էր օրհնություն, կյանք, բարիք, բացառի փաստը մնում է փաստ, մենք չարիքի մեջ ենք, դժվարության մեջ ենք, սովի մեջ ենք, հիվանդության մեջ ենք, բայց ինչու է այսպես։ Բայց Տերը բացառում, ասում է, երբ որ արդարը յետ դառնա իր արդարությունից և անօրհնություն գործե, այն ժամանակ նա պետք է նրանցում մեռնե։ Թեկուզ արդար է, բայց արդեն դարձել անօրհնություն է գործում, անօրհնության մեջ պիտի մեռնի։ Բայց երբ որ անբարիշտը յետ դառնա անբարշությունից և իրավունք ու արդարություն գործե, նա պետք է ապրե նրանցով։ Տեսնում եք, Տերը երկու հակառակ կարծես բևեռներ է դնում, արդար, անբարիշտ, բայց եկա վիճակ, որ արդարը պետք է մեռնի, անբարիշտը պետք է ապրի, ինչու, որտեղ վիճակը փոխվեց, արդարը դարձել էր անբարիշտ, անբարիշտն էլ դարձել էր արդար, իրավունք և արդարություն պահող, ուրեմն Տերը նայում է գործերին, նայում է արդար կամ մեղավոր վիճակին և դրա համեմատ է հատուցում, ոչ թե անձին է նայում, այսինչ ինչանը պետք է ապրի, անկախ դրանից ինչ ուզում է անել, իսկ այնինչ է նիչանը պետք է մեռնի, օրինակ ասենք, որտև իսրայելցի չէ։ Չէ, դենց բան չկա։ Երբ որ պահը եկավ, դրա համար ասում է, Տերը գիշերվա գողի նման կգա։ Գիտեք ոնց, հանկարծակի, այսինքն, մարդը գիշերվա գողի նման չի ասում, գողի բնույթի անբարշտություն, բայց գողի ժամանակի հարցն է այստեղ բարձրացնում Տերը։ Այս գողի ժամանակը որն է, տանտերը չի իմանում երբ է։ Նմանապես Տերը կգա, մարդիկ չեն իմանա, որ Տերը եկավ։ Հնարավոր է շատ արդարներ եղած լինեն, որ տիրոջ գալստյան պահին ինչ անեն, անբարշության մեջ գտնվեն հանկարծ։ Իսկ շատ անբարիշտներ եղել են, որ արդեն պահին ապաշխարած վիճակում են արդար և իրավունքի
ճանապարհների մեջ են, արդարության եւ իրավունքի ճանապարհների մեջ են։ Այսինքն այդ պահին ով այդ ով բռնվավ, ինչ վիճակում, հենց այդ վիճակը իր համար հաստատվելու է հավիտյան։ Դրա համար Տերը իր գարստի համար երբ խոսում է, ասում է, ամեն ժամանակ արթուն կացեք եւ աղոտ քարեք։ Ամեն ժամանակ արթուն կացեք։ Չլինի, որ ասեք, Տերը ուշանում է եւ գնաք սկսեք ամբարիշների հետ ուտել, խմել, նրանց գործերի պես անել։ Դու արթուն կաց։ Ուրիշ հատվածներում, օրինակ 18-20-ում Տերը ասում է նույն Եզեկիելի մարգարությունից, այն անձը, որ մեղանչում է, նա պիտի մեռնե։ Հարատևում է, կանգնած է, այդ վիճակի մեջ է։ Որովհետև Տերը հնարավորություն տալիս է, այնպես չի, որ հենց մեղանչեց, հարված եկավ։ Տերը երկարնամիտ լինելով հանդերձ հնարավորություն տալիս է, որ մարդը իր ճանապարհը ուղի, ոչ թե մեղանչում է, ասենք հարատև, անցյալ ներկա շարունակական։ Ասում է, որդին չպետք է կրի իր հոր անօրնությունը և հայրն էլ չպետք է կրի որդու անօրնությունը։ Արդարի արդարությունը իր վրա պիտի լինի և ամբարշտի ամբարշտությունը իր վրա պիտի լինի։ Եվ ամբարշտը, երբ որ դարձի գա իր բոլոր մեղքերը, որ արել է, ասում է, պետք է մոռացվի, ջնջվի, ասում է, և պահե իմ օրենքները, այդ ժամանակ իրավունքները և արդարությունը, այո, անշուշտ պիտի ապրե։ Նա պիտի չմեռնե։ Նրա առած բոլոր հանցանքները պիտի չհիշվեն նրան։ Իր առած արդարությունով նա պիտի ապրե, այսինքն վերջնական ինչի մեջ կանգնած է։ Եվ իհարկե շարունակում է արդարի համար 24-ից ասում է, բայց եթե արդարը ետ դառնա իր արդարությունից և անօրինություն անե և ամբարշտի առած բոլոր պղծությունների պես անե, միթե նա կապրե։ Նրա առած բոլոր արդարությունը չպետք է հիշվի։ Նա նրանցով, այսինքն իր առանց հանցանքներով և իր առանց մեղքերով պիտի մեռնե։ Արդարը, պատկերացնում եք, որ մի ժամանակ արդար էր։ Ուրեմն մեր անցյալը մեզ չի փրկում, եթե մեր անցյալը հաշվի առնվեր, նշանակում է մեր մեղքերը պետք է հաշվի առնվեր, մենք չպետք է ապրենք։ Նմանապես, եթե հիմա մենք ինչ-որ տարիներ ապրել ենք արդարության կյանքով և ինչ-որ ժամանակ թողենք, այս մեր արդեն արդարությունը մնաց անցյալում, այս անցյալն էլ մեզ չի օգնի։ Ոնց որ անցյալի մեղավոր լինելը մեր վրա չէր գալիս, հիմա էլ անցյալի արդարությունը չի գալիս, ինչ վիճակի մեջ ես, դա է քո ընտրությունը։ Աստված ձեզ օրհնի, պահի, իհարկե, արթուն լինեք, բայց հարցս հիմնականում սրա վրա է, ավելի շատ ես ուզում շեշտը դնել տիրոջ ճանաչողության վրա, քան մեր վրա, թեև սրա մեջ երկու կողմներ կարող են նայել, տիրոջ նայենք, ինչպիսին է, ինչպիսի վարմունք ունի, նայենք մեզ նայենք, բայց հիմնականում մեր վերաբերմունքը Աստծո հետ, որ մենք Աստծուն չպետք է ճանաչենք որպես թե փոփոխվող, անհաստատ, կարծես թե նույն մարդու համար խոսեց օրհնություն, մեկը դատաստան բերեց, ես ինչ էր, աշխարհ ստեղծեց, մեկին ասեց զղջում եմ, կործանեց, ես ինչ արեց Աստված, միթե հաստատուն չէ Աստված, Աստված հաստատուն է իր դրած օրենքների վրա, հաստատուն է իր դրած կարգ ու կանոնների վրա, իրավունքների վրա, արդարության վրա, մարդն է, որ փոխվում է, իր հասանելիքն էլ է փոխվում։ Ոչ թե Աստված է փոխվում, այլ մարդն է փոխում իր ժառանգությունը։ Ամբարիշտ է հավիտյանական չար ժառանգություն, չարիք, այդ կլինի նրա ժառանգությունը, այն որ ասում է քամիկ ժառանգ է։ Իսկ եթե արդար է, հավիտյանական կյանք ժառանգ է։ Օրինակ, շատ ծանոթ դեպքերից մեկը, ձեզ Մատթեոս 16-ից, երբ որ Տերը հարցնում էր մարդիկ ինձ համար ինչ են ասում, Պետրոսը Աստծո հոգուց ազդված, հենց ասած Աստծո հոգու հետ հաղորդակցված լինելով, ինչ ասեց, դու ես Քրիստոս կենդանի Աստծո որդին, ճիշտ վկայություն արեց Հիսուսի մասին, և Տերը նրան ասեց, Սիմոն Հովնանի որդի, ասում է, երանիք ես, նախ մինչև դա ասում է, և ասում է,
որտեղ մարմին եւ արունը չայտնես քեզ, բայց իմ հոր հայրը որ երկնքում է։ Ես էլ ասում եմ քեզ, որ դու ես Պետրոս, ասես մի վեմ եւ այդ վեմի վրա կշինեմ իմ եկեղեցին։ Եվ դժոխքի դռները չեն հաղթելու նրան։ Այսինքն մի կարելի ասել մի չտեսնված խոստում։ Ինչ բնութագիր, չէ՞։ Պետրոսը ճիշտ խոսած, ինչ հրաշալի է, ոնց ասեմ, դες չեք պատկացնի, դες եթե մեզ թողեն փագեին, պատկացեք ծանոթ չենք տեքստին։ Պետրոսի պատասխանից հետո ասենք ժողովուրդ ինչ եք պատկացնում, Հիսուսը ինչ կպատասխանի նրան։ Ոչ մեկ սենց պատասխանի չենք սպասի, մեծ օրհնյալ պատասխանի։ Բայց դրանից հետո հաշված է մի ռոպե կամ մի ռոպե կես, երկու ռոպե, շատ չանցավ։ Իսկ խոսեց իր մահվան մասին, խաշվելու մասին, Պետրոս ասում է, քաշեց Հիսուսին, ասում է, քավլեցի, քեզ դες բան չի պատահի, շարունակում է։ Այն ժամանակ իր աշակերտներին պատվիրեց, որ ոչ ոքի չասեն, եւ թե նա է Քրիստոսը։ Այսուհետև Հիսուսը սկսեց աշակերտներին հայտնել, թե պետք է նրան Երուսաղեմ գնալ եւ ծերից, քանապետներից եւ դպիրներից շատ չարչանքով չարչարվել, սպանվել եւ երրորդ օրը հարցում պիտի առնի։ Եվ Պետրոս նա մի կողմ քաշեց, կարծես թե չեմ ուզում խայտառակվես աշակերտների առաջ, էլի գաղտնի եմ ասում, դες ինչ լավ մարդ եմ, քեզ գողտում եմ քո սխալն ասում, հա, գաղտնի եմ ասում, բոլորը հայտնապես չեմ ասում, սկսեց հանդիմանել նրան, տղա եմ ասե, Քրիստոսին է հանդիմանում։ Եվ ասել, քավլեցի Տեր, քեզ այդ չի լինի։ Եվ նա դարավ ասեց Պետրոսին, հետիս գնաս Սատանա, դու գայթակղություն ես ինձ, որտեղ Աստծո բաները չես խորում, այլ մարդու բաները ես խոսում։ Այսինքն, եթե մենք ուշացում դարձնենք Պետրոսին, խոսես Քրիստոսի մասին, մի տեղ ասես դու ես կենթանի Աստծո որդին Քրիստոսը, մյուս տեղ ասես դու սխալված ես, Քրիստոսի մասին բաներ ասեց, հիմա ինչ անենք, Պետրոսի բոլոր ասածը ընդունենք, նույն Պետրոսն է խոսում, այն ժողովուրդ ջան, մեկ րոպե առաջ, այդ ասեց, հետո էլ ասես Քրիստոս դու սխալվում ես Տերի, արդյոք նայենք Քրիստոսը ճիշտ չասեց Պետրոսին դու ես վեմ, հա, հիմնական ուշադրությունս նաև սա է, արդյոք տիրոջը ճանաչեք, չի մացող մեկի, ես ինչ խոսես մեկի մասին, որ մի քիչ հետո իրեն հանդիմանում է, բայց ուշացում դարձեք, երբ որ Աստծո հոգուց շարժված խոսեց, Աստծո հոգու պատասխան ստացավ, մարմնից խոսեց, մարմնի պատասխան ստացավ, Տերը չի փոխվում, մարդն է փոխվում։ Շատ են ասում, բայց այս ոնց արեց է Հիսուսը, չեր իմանում ումն էր գովում, ասել երանի քեզ, բայց Տերը ամեն վարկյան, վարկյան եսի որերորդ, ասիկն նանում խավար չկա, կարելի է այդպես ասել, միշտ արթուն է և կապ չունի ով է խոսողը, ինքը պտուղին է նայում, ինքը վիճակին է նայում, հիմքին է նայում, դա համար այսօր այո, հնարավոր է, տիրոջ հոգին իր ծառաների միջոցով էլ գործի և այդպիսի փոփոխություններ տեսնեք, ինչ որ մարդու մասին ասես լավ, մեկ է ինչ որ ժամանակ ասում է վատ, արդեն ոչ թե մարդու պետք է նայենք, ինչու ես մարդը փոխում, բայց պետք է նայենք այս ինչ իրավիճակ է փոխվել, որ ինքն էլ ուրիշ ձև է խոսում արդեն, եթե իրավիճակը նույնն է, ինքն է սխալ, եթե ինքը գուցե ճիշտ է, հիմա քննենք իրավիճակը, կտեսնենք, որ իրավիճակ է փոխվել, որ նույն Աստծո մարդը, օրինակ ասում, շաբաթ առաջ, ամիսներ առաջ ուրիշ բան խոսեց, հիմա ուրիշ բան է խոսում, այո, մենք տիրոջ նման վիճակին, իրավիճակին պետք է նայենք, հիմքին պետք է նայենք, Աստծո օրենքով այդ
Երևույթին նայենք։ Ոնց են նայում ենք։ Արդար էր օրնություն, օրնության խոստում են գալիս։ Մեղավոր է պատժի, ոնց ասած որոշում է գալիս։ Աստված ձեզ օրհնի։ Ուրեմն ամեն ժամանակ արթուն եղեք։ Հնարավոր է մանավանդ այս վերջին օրերը հավատացաններից շատերն են շուտ-շուտ փոփոխվում, ուր մնաց անհավատները։ Ոչ մի անհավատ չկա, որ հաստատ վստահություն ունենաս նրա վրա, անգամ հավատացաններին ել մեր վստահությունը տիրոջ վրա պետք է լինի, բայց հավատացաններին ինչու ենք նրանց խոսքին, երբ որ տիրոջ խոսքը բերանում ենք, վստահում ենք այդ խոսքին։ Ոչ թե նրա իմաստությանը, նրա զորությանը կամ որևէ, ասենց ասած, մարդկանց մեջ գնահատված մի վիճակի, չէ։ Մեր վստահությունը Աստծո խոսքին է, եթե եղբայրներից մեկը, անգամ եթե քույրը մարգարանում է, Աստծո խոսքը բերանում, մենք այդ խոսքը ընդունում ենք տիրոջից առաջնորդություն, տիրոջից հայտնություն։ Եվ ոչ թե մտածում ենք, եթե նա մեկ, երկու, երեք անգամ մարգարացել է ճիշտ բանը ասել, ուրեմն էլ ինչ ասի պետք է հնազանդենք, չէ, ամեն անգամ քննվում է, եղել են անգամ արդյոք, որ ճիշտ մարգարացել են, մեկ է տեսնում ես հպարտացել են, թե հիմա ինչ են արել, տեսնում ես սկսեն սուտ մարգարություն անել։ Աստված ձեզ օրհնի, աղոթք անենք, խնդրենք տիրոջը, որ մեր միտքը արթուն պահի ամեն ժամանակ։